Պարոն Փանոսյան, ձեզ ուղված այստեղ հարց կա, որին դուք պետք է պատասխանեք։ Ձեր նշած բոլոր սփյուռքահայ համայնքներում, ինչպես Բուլղարիան եւ Հնդկաստանը, այնտեղ հայ չի մնացել։ Սփյուռքն իր բնույթով ժամանակավոր եւ անցողիկ է։ Ինչ կասեք այդ մասին։ Դուք ասում եք, որ դասեի որ բացություն գարտացեք։ 1. Այո, համայնքները Հնդկաստան կա մի քանի հայ, բայց հարցանի չէ։ Համայնքները կփոխվին, լրիվ համացային եմ, կգործվին, Հայաստանի համայնքը գործված է Խրիմի, հիմա գա Խրիմ, բայց ժամանակի հատ մեծ համայնքը, որ ունեին, գործված է, բայց ունենք Լոս Անջելոսի համայնքը, դագավին միջին արևելք ունենք համայնք, որ Սիրիայում Հալեբի համայնքը բավական դգավացած է։ Համացայն եմ ծերսած իմ, բայց եթե Սփյուռքը դիտենք որպես ամբողջականություն, ինչպես ասի 1000 տարի գոյություն ունեցած է, այսինքն եւ ինչպես ասի Սփյուռքի մեջ է, որ մեր արտիկությունը գերդված է, սա արդյոք բարձրապես սածեսան է, որ չի մորնանք, այո, իվադես եմ, գակ մահամայքներ կդգավանան, կգործվի, բայց ուրիշ համայքներ մեջ տեղ կան։